Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-ի իր էջում անդրադարձել է հանրության շրջանում տարածված կոշտ հարցադրումներին, հրավիրելով բոլոր հետաքրքրված քաղաքացիներին մասնակցելու «Կրթվել է, նորաձև է» շարժման հանդիպումներին սեփական կասկածներին պատասխաններ ստանալու նպատակով։ Սիրելի հայրենակիցներ, «Կրթվել է, նորաձև է» շարժման շրջանակներում իմ ունեցած «Իմանալ, ինչպես և իրական Հայաստանի գաղափարախոսությունը» բանախոսությունների շարքում ես անդրադառնում և պատասխանում եմ բոլոր հնարավոր հարցերին, սկսած նրանից, թե արդյոք լիզում եմ թուրքի կոշիկները, շարունակած նրանով, թե արդյոք վաճառել եմ Ղարաբաղը, արդյոք ուրանում եմ մեր պատմությունը, մեր ինքնությունը, թրքացնելու հանձնարարություն եմ ստացել, արդյոք ձեզ հայտնի կենտրոններից կամ պարզապես առանց որևէ մեկի հանձնարարության ուրանում ու նենգափոխում եմ մեր ինքնություն, և այլն, և այլն, և այլն, Facebook-յան իր էջում գրել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Համացանցում նման հարցադրումներ անող և նման համոզմունք հայտնող բոլոր օգտատերերին հրավիրում եմ մասնակցելու «Կրթվել է, նորաձև է» շարժման հանդիպումներին։ Գրանցվեք, մասնակցեք, համոզված եմ, դուք կստանաք ձեզ հուզող բոլոր հարցերի պատասխանները։ Հարգանքներիս հավաստիքը և մինչ հանդիպում, գրել է Փաշինյանը։